Որոշում է կայացվում, ապա սա միանշանակ և քաղաքական հետապնդում է, և խոշտանգում է, և խոշտանգման հետևանքով մահ։ Ուղղակի մեղավորները ոքի պետք է պատիժեն։ Բաղրամյան 26-ի ներկայացուցիչը։ Ամենավերևից պետք է սկսել։ Միանշանակ, առանց իր թուրտվությամբ նման բան չէր կարող տեղի ունենալ։ Հարուստ քրեական գործը ոչ պատշաճ ուժողություն ցուցաբերել է։ Այս հասարակ արվում շեղել իրականությունից։ Կարծում եմ այո։